ținem cap că până orășele ți-ai dat acea plenă când nu ca ca pe tine, așa, nu? Din ce obiect ți-ai reclusiune paimenea? Și nu a calițiun harții ambaș. Հակացական պայմանագիր կուսակցության վարչությունը որոշում է կայացրել, որ ես գլխավորել եմ համամասնական ցուցակը Գյումրու ավագանու ընտրությունների ժամանակ։ Ինչով էր պայմանավորված, կարծում եմ, վարչությունը կամ վարչության անդամներից որևէ մեկը կպատասխանի, որովհետև վարչության քննարկումը եղել է փակ եւ ինֆորմացիային բացի այն, որ որոշում է կայացվել, այլ ինֆորմացիայի չեմ տիրապետում։ Իրականում ձեր հարցի սկիզբը վերջի հետ մի քիչ կապ չուներ, որովհետև սկիզբը ավելի շատ սուբյեկտիվ գնահատական էր ձեր կողմից, բայց կանցնեմ հենց վերջին։ Գոյություն ունեն սոցհարցումներ, գոյություն ունեն հարցումներ, երբ որ ճշտվում է մարդկանց կողմից եւ վերաբերմունքը, տվյալ անձի աշխատանքի վերաբերյալ, ընդհանրապես ընդունելի եւ չընդունելի լինելու հետ կապված։ Երևի հարցումները եւ նաեւ այլ, այսպես ասած, պատճառներ են եղել, որի ժամանակ վարչության իստում նման որոշում է կայացվել։ Համենայն դեպս ինձ առաջարկվել է լինել եւ գլխավորել համամասնական ցուցակի ցուցակը եւ ես տվել եմ իմ համաձայնությունը, որովհետեւ լինել տեխնացու հետագայում էլ, եթե ժողովուրդը կատարի իր ընտրությունը եւ ի վերջո ավագանին էլ որոշի, որ ես պետք է լինեմ քաղաքապետը, իմ համար մեծ պատիվ կլինի գլխավորել այդ կառույցը եւ ղեկավարել քաղաքը։ Ինչ? Դերևս հայտնի չէ։ Ես կարծում եմ, որ այդ շրջանառությունները ընդամենը այս պահին սին տեղեկատվությունը։ Ես կարծում եմ, նրանք այնպիսի պաշտոններ են, որոնք ընդհանրապես հնարավոր չի համատել։ Դե դուք ասում եք ավելի բարձր, ավելի ցածր, ես ասում եմ համատելու չեն, էլի իրանք։ Տեսեք, մարզի կառավարումը ինքը որպես գործադիր իշխանության ներկայացուցիչ, իսկ քաղաքի կառավարումը ինքը ավելի շատ տնտեսություն կառավարելու եւ մի այսպես ասած ամբողջ օրգանիզմ կառավարելու process է, այնպես որ նրանք այդ երկու աշխատանքները, երկու պաշտոնները բովանդակությամբ եւ լիքը-լիքը հարցերով իրարից շատ են տարբերվում։ Դրա համար պետք է չհամատել ընդհանրապես այդ երկու պաշտոնները։ Ես ընդունել եմ առաջարկ, ուրեմն համաձայն եմ։ Նախ Շիրակի մարզը ոչ թե պրոբլեմատիկ մարզ է, այլ Շիրակի մարզը մեծ պոտենցիալներով եւ մեծ հնարավորություններով մարզ է, եւ այդ պոտենցիալը պետք է զարգացնել, այդ պոտենցիալը պետք է բացել։ Պոտենցիալը բացելու հետ կապված մենք իրականում շատ մեծ աշխատանք ենք արել մինչեւ այսօր, շարունակում ենք այդ աշխատանքը կատարել, սկսած ենթակառուցվածքների զարգացնելով եւ մարդկային ռեսուրսների մասով վերհանելով այն խնդիրները, որոնք որ կան, եւ հող նախապատրաստում հետագա ավելի արդյունավետ կառավարման եւ պրոցեսների նաեւ արդյունավետ կառավարման։ Ինչ վերաբերում է քաղաքի զարգացման հետ կապված կամ նախընտրական ծրագիրը շուտով կհրապարակվի եւ կծանոթանաք նախընտրական ծրագրին, որի ժամանակ կտեսնեք, որ այնտեղ զետեղված են բոլոր այն խնդիրները, որոնք իրատեսական իրենց լուծումները ունեն, եւ այդ լուծումները մեր աշխատանքի վերջում մենք անպայման հաշվետվությամբ հանրության նաև հաշվետու կլինենք ու ցույց կտանք, որ մենք այդ աշխատանքները կատարել ենք։
Ես հիմա այս, եթե ուզում եք թվարկեմ ու մենակ ձեր հարցերին պատասխանեմ, ես խնդիր չեմ տեսնում, բայց եթե գործընկերները դուք շատ լավ գիտեք, որ այս պահին Գյումրու ենթակառուցվածքները, սկսած ճանապարհներից եւ նաեւ պատմամշակութային տարբեր տարածքների ենթակառուցվածքները զարգացնելու զուգահեռ Գյումրիում սրընթաց աճում է զբոսաշրջությունը։ Դա մեկ ձեզ օրինակ կառավարության իրականացրած ծրագրերի արդյունավետության։ Շարունակությունը հյուսիս հարավ մայրուղու մեծ մասը, Թալին Գյումրու մեծ մասը արդեն բացված է եւ բնակիչները եւ Շիրակի մարզի հյուրերը արդեն տեսնում են, թե ինչպիսի աշխատանքներ է կատարված։ Ասել որ կամ զարմանալ այդ կատարված աշխատանքին, ընդամենը ելեմ ասում, դա շատ սուբյեկտիվ մոտեցում է։ Միշտ են այցելել։ Միշտ են այցելել։ Այլ միշտ են այցելել։ Այլերը որոշ կան, այնտեղ կամ սճարաններ, այցելության արժանի տեղեր։ Շատ լավ, ուրախ եմ, որ միշտ եղել եք։ Ուրիշ հարցեր։ Ուրիշ հարցեր։ Ձերաուն ինչպես է։ Այդյան, խնդրում եմ հետո այս ձեր ձայնագրությունը հետաք ձեր հարցը լսեք, տեսնում եք որ այդտեղ հարց չկա որ պատասխանեմ։ Ինչպես կարելի է պատմամշակութային կոթող բացել։ Ասում եմ ենթակառուցվածքները զարգացնելով, մարդկանց հնարավորություն տալով ավելի կարճ ժամանակում հասնել, մարդկանց հնարավորություն տալով 30 տարի քանդված ճանապարհով չհասնել Գյումրի, այդ ամեն ինչով։